Բարի երեկո հարգելի հեռուստատեղներ, Փանարմինյան հեռուստաընկերության երեկոյի եթերում բաց Արանը եւ ես սիրով ձեզ ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ հյուրին, բացարայի տաղավար է հերթական անգամ այցելել իմ շատ լավ ընկերը, հասարակական քաղաքական գործիչ Էլեն Ասատրյանը, ում սիրով ողջունում եմ, ասում եմ բարի երեկո, ուրախ եմ, որ կտար ժամանակ ու եկար այստեղ զրուցելու։ Բարի երեկո Արա ջան։ Ամեն անգամ հետաքրքիր է քեզ հետ զրուցել մանավանդ վերջին քաղաքական տենդենսների զարգացումների մասին, տնտեսական աջակցության ամենատարբեր ծրագրերի մասին, որովհետև դու ամեն ինչից քաջատեղյակ ու քաջածանոթ ես եւ մեծագույն բախտավորություն ու երջանկություն է շրջապատում ունենալ քո նման մեկին ես առիթ ուզում օգտագործել եւ իմ եւ քո բազմաթիվ ընկերների ու ծանոթների անունից քեզ շնորհակալություն հայտնել, որովհետեւ դու ոչ միայն գիտես ու տիրապետում ես թեման խորքային, այլ նաեւ հնարավորինս փորձում ես օգտակար լինել բոլոր այն մարդկանց, ովքեր դիմում են քո օգնությանը։ Սա չափազանց լուրջ ու մեծ ունակություն ու կարողություն է, որը ամեն մարդ չունի ի դեպ։ Քեզ դրա համար շնորհակալություն։ Շնորհակալության կարիք չկա։ Կարծում եմ ամեն մարդ պետք է կարողանա եւ անի այն ինչ որ իրանից հասնում է։ Ցավոք սերտի կարծում եմ այն շատ բաները, որ հենց մենք ենք զբաղվել իրար հետ, պետք է արվի քաղաքական մարմինների կողմից, այլ ոչ թե կամավորների, բայց մեր սիրով եւ սրտով եմ դա անում։ Կարծում եմ դա գալիս է նաեւ մեր համայնքի կարիքներից, որը շատ մեծ են եւ լայն են, հույսով եմ տարիների ընթացքում այդ խնդիրները կքչանան եւ օգնությունի տեղերը ավելի կբազմանան։ Գիտես ինչ է տեղի ունենում, թվում է թե ինֆորմացիան շատ արագ է եւ շատ հասանելի է։ Թվում է թե աշխարհը փոքրացել է եւ մարդիկ կարող են անգամ իրենց հեռախոսների միջոցով տեղեկանալ ամենատարբեր բաների մասին եւ իմանալ եւ սովորել, սակայն արի ուտես որ երբ ինչ որ հարց է ծագում, մարդիկ դժվարանում են օգտվել ինֆորմացիայից եւ նրանց պետք են լինում քո նման մարդիկ, գիտակներ, ովքեր կտան ուղղություն։ Ինչու եմ ես սա ասում։ Նույն պանդեմիայի օրերին, երբ սկսեց նոր այն ինչը մեր համար բոլորի համար անսպասելի էր եւ նոր էր, մենք ամենօրյա ռեժիմով ուղիղ եթերներ էինք անում Փանարմինյանի հեռուստադիտողների համար եւ իհարկե բոլոր այն շնորհակալական խոսքերը, որ գալիս էին մեզ փողոցում, ամենատարբեր հասարակական վայրերում, նաև հեռախոսազանգերի միջոցով, ես ուզում եմ այն կիսել նաև քո հետ, որովհետև դու անընդհատ մեր հետ միասին էիր, իհարկե ոչ թե ստուդիայից, այլ քո բնակարանից, սակայն դու մեր հետ ուղիղ կապերի միջոցով անընդհատ մարդկանց քաջածանոթ ու քաջատեղյակ էիր դարձնում սոցիալական ամենատարբեր ծրագրերի մասին, ամենատարբեր օգնությունների մասին եւ իհարկե մարդիկ լսելով դա եւ տեղեկանում էին, եւ ոգևորվում էին, եւ նաեւ իրազեկ էին դառնում ու իհարկե նման դեպքերում ինֆորմացիա ունենալը մեկ այլ հաճույք է, սակայն այդ ինֆորմացիան կիսվելը եւ կարողանալ կիսվելը դա այլ ունակություն ու հաճույք է, որին դու տիրապետում ես։ Thank you. Գիտեք, pandemic-ը շատ բան բացահայտեց մանավանդ կառավարական մարմինների մեջ եւ ապրելով Լոս Անջելեսում հիշում եմ որ pandemic-ը նոր էր եղել հետաքրքիր է որտեվ այդ ծրագրերը բոլորը դուրս էին գալիս բայց հայերենով ոչ մի ծրագրի մասին չէր գրվում սենթերներ էին բացվել, որ մարդկանց պետք է օգնեին, բայց չկային հայ աշխատողներ, հայ խոսացողներ։ Եթե կհիշեք, իրանք ամեն օր press conference էին անում, որ լուրերը տրամադրեին, եւ հենց այդ սկզբից ես անձամբ նկատեցի, որ այս խնդիրները գոյություն ունեն։ Catherine Barger-ի գրասենյակը եթե չլիներ, իրենց հետ շատ մոտիկ աշխատելով, այդ պահանջները սկսեցինք հենց առաջի օրվանից դնել բայց ժամանակ տևեց, որ միջև իրենք կարողանային այդ հայ աշխատողներին ներգրավել։ Այո, եւ pandemic-ի ամենամեծ ցավոտ մասը այն էր, որ ինքը զանազան ծրագրեր ուներ, բայց այն մարդիկ եւ այն բիզնեսներ, փոքր բիզնեսները, որոնք իսկապես դրա կարիք ունեին, միջև իրենց լուրը հասնում էր, արդեն գումարը փակվում էր։ Եվ ասեմ Եթե հիշում ես պահ կար, որ օրինակ այդ SBA loan-ներ եւ EDD application-ներ մարդիկ չէին իմանում եւ ամեն անգամ որ
մեդիայի վրայով like խոսում ենք դրա մասին, հենց իմ Instagram-ն ու Facebook-ը կարող եմ ասեմ հազարավոր մարդիկ օգնության կարիք ունեն, իրենք հիմա ծրագրի մասին գիտեն, բայց չեն իմանում ինչպես դիմել, եւ ստեղծել կամավոր խմբեր, որպեսզի օգնեն միջև կատակ չեմ անում երբ միջև գիշերվա 3-ը 4-ը մարդկանց application-ներն էին օգնում լրացնեն, բայց օրվա վերջում դա պետք է չարվեր կամավոր ձևով, պետք է դիմեին Ելենին իր Instagram-ի վրա, որտեղ դա structural problem է։ Այլ պետք է կառույցները ճիշտ դասավորվեր, որ թե լիներ քո ընտրված ներկայացուցիչը կամ այդ մարմինները, որոնք պետք է տրամադրեին եւ պարտավոր էին տրամադրեին այդ օգնությունը հենց հայ համայնքին մի քաղաքում, որը ունի 40% բնակիչ, որը հայ է։ So շարունակում ենք ինչ որ ճիշտ է այդ հարցի շուրջ խոսելը, որտեվ դա շատ մեծ ձևով բացահայտվեց պանդեմիկի ժամանակ եւ պարտադրել, որ ճիշտ ձևի resource-ներ նաեւ դրվի հայ համայնքի համար։ Ես համաձայն եմ եւ իհարկե այդ ժամանակ չափազանց դժվարին կացության մեջ էին հայտնվել ոչ միայն հայերը, այլ նաև Լոս Անջելեսում ապրող ամենատարբեր ազգերի եւ ազգությունների ներկայացուցիչներ եւ իդեպ քո նման նվիրալների շնորհիվ գոնե մենք կարողացանք ինչ որ կերպ մեր ժողովրդին, մեր համակարգացիներին տրամադրել հայերեն ինֆորմացիա ուղղորդել։ Ես վստահ եմ, որ շատ ազգային փոքրամասնություններ կան, շատ մարդիկ կան, ովքեր նույն խնդրի հետ բախվել էին այդ օրերին, սակայն չունեցան այդպես էլ աջակցություն իրենց լեզվով։ Մենք այս առումով փոքրինչ բախտավոր ենք ու ես շատ լավ հիշում եմ, որ դու անընդհատ անհանգստանում էիր, որ ինչ որ նոր ծրագիր է լինում, ասենք նոր հիշեցի ռեստորանների հետ կապված ծրագիրը գրանտային, որ դու անհանգիստ անընդհատ տարածում էիր ու խնդրում էիր, որ մարդիկ տարածեն, որովհետև շատ լավ իմանում էինք բոլորս, որ պանդեմիկից տուժել են եւ փակվել են, միգուցե վերջնականապես փակվել են եւ վնասվել են բազմաթիվ հայկական մանր, փոքր, միջին ռեստորաններ, բանկետ-հոլեր եւ ես հիշում եմ թե ինչ ողջավորված էիր դա տարածում եւ փորձում էիր մարդկանց տեղ հասցնել, որովհետեւ շատերը չգիտեին դրա մասին։ Եվ ամեն օրը տարբերություն էր տալիս։ Ծրագրեր կային նույն գրանտային եւ ամենատարբեր ծրագրեր նույն ռեստորանների համար եւ ամենատարբեր բիզնեսների համար, որոնք դու անընդհատ փորձում էիր մարդկանց ներկայացնել, ինչի համար իհարկե շնորհակալ եմ։ Ինչ է տեղի ունենում այսօր, որովհետեւ պանդեմիկը որքան էլ որ դիմակայեցինք, որքան էլ որ առաջին ալիքը, երկրորդ ալիքը հաղթահարվեց, փակվեց, լոկդաուն եղավ, բացվեց, չգիտեմ, անընդհատ խոսվում է նոր նման սահմանափակումների մասին։ Այնուամենայնիվ ես կարծում եմ Լոս Անջելեսը եւ Միացյալ Նահանգները մասնավորապես այն երկիրն է եւ Լոս Անջելեսը այն քաղաքն է, որտեղ բավական լուրջ ճիշտ կարողացան դուրս գալ այս փորձյան տակից եւ դեռ դուրս են գալիս նույն մահերի տոկոսային հարաբերությամբ եւ այլն եւ այլն։ Ինչ նոր բաներ կան, որպեսզի քանի որ այսպես բարի սկսեցինք մեր զրույցը եւ ինչ որ տեղեկատվական, ինչ որ օգնելու հետ կապված, միգուցե այս բաժին հենց դրանով եզրափակենք, ինչ նոր բաներ կան, ինչ նոր ծրագրեր կան, որ արկա են եւ որոնցից դեռ կարող են օգտվել մեր հայրենակիցները։ Կարող եմ ասել 3 ծրագիր Լոս Անջելեսի համար եմ խոսում, ինչպես գիտեք, օրենք անցկացրեցին եւ գումար տրամադրեցին նահանգի կողմից նրանք, որոնք բարձերը չեն տվել, որ 100%-անի այդ բարձր լույսը ջուրը կարող է փակվի։ So եթե միջև այսօր չեն դիմե housingiskey.com-ը կայքեջն է, շատ հեշտությամբ կարող են դիմել եւ կամ landlord-ը կարող է դիմել, կամ էլ նա, որը վարձում է։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր օրինապաշտ կերպով վճարել են իրենց վարձավճարները, նրանք ստիժում են ցավոք սրտի։ Այո, նրանք, որ չեն կարողացել հետ են ընկել, so այդ ծրագիրը կա, SBA-ը եթե տեղյակ եք, անցած շաբաթ հայտարարություն դուրս եկավ, որ եթե ավելի մեծ գումար է պետք, որ այդ փոքր տոկոսային լոները միջև 2 միլիոն փոքր բիզնեսները կարող են դիմել, դա անցած շաբաթ է բացվել, so եթե փոքր բիզնես ունեն մարդիկ եւ դրա կարիք ունեն, ապա դրան կարող են դիմել։ Գլենդելի քաղաքը առանձին ծրագիր ունի, նրանք, որոնք լույսի ջուրի փողը չեն տվել անցած տարի, կարող են ծրագրի մեջ ընկնեն, որը քաղաքապետարանը, հիշում եք, pandemic-ի ժամանակ չխայնացած էի դրա վրա, 50%-ը քաղաքը կների
իսկ այն մյուս 50%-ը կարող են բաժանել ամիսների մեջ Եվ կամաց-կամաց վճարել։ Կամաց-կամաց Դա վճարել։ որքան ժամանակահատվածի է վերաբերում, որքան Կարող են կարծեմ կա ծրագիր օրինակ 3 ամիս, 6 ամիս, 1 տարի, so նայած ինչքան մարդ կարող է afford անել, բայց այդ ծրագիրը գոյություն ունի։ So եթե չեն դիմել եւ կարիք ունեն, անպայման կարող են դիմել, հենց Glendale Water and Power զանգեն, այնտեղ հայ աշխատողներ կան, հեշտությամբ կարող են իրենց ծրագրի մեջ դնել։ Մեր հաղորդումը դիտում են նաև on-line, դիտում են նաև Հայաստանում եւ կարծում եմ շատ ու շատերի համար մի փոքր այսպես նախանձ է շարժելու թեմա կլինի բոլորեն օգնությունները եւ օգնության եւ աջակցության ծրագրերը, որոնց մասին մենք խոսում ենք։ Ես իհարկե իմ հիացմունքը եւ զարմանքը հերթական անգամ ուզում եմ հայտնել Միացյալ Նահանգներին այս առումով եւս, որովհետեւ կարծում եմ աննախադեպ էր այն օգնությունը եւ աջակցությունների ծրագրերը, որոնք արվեցին այս երկրի կառավարության կողմից, թե այո, եւ շարունակվում են արվել, թե դաշնային ուրեմն կառավարության, թե նահանգային, թե քաղաքային, ամենատարբեր բնակավարներում, ամենատարբեր բիզնեսներին, անհատներին, մարդկանց, մանավանդ ծերերին, երեխաներին։ Իհարկե սա հիանալի է, սա հիացմունքի արժանի է եւ իհարկե God bless America, ինչպես ասում են, եւ իհարկե շնորհակալություն քո նման նվիրալներին։ Շնորհակալություն ձեզ, որտեվ Էլենա կարող է ինչքան փորձի ասել, բայց եթե Pan-Armenian-ը եւ Pan-Armenian-ի նման կազմակերպությունները չմասնակցեն եւ ոտքի չկանգնեն եւ այդ լուրը չտարածեն, կարծում եմ բոլորս իրար հետ աշխատելով է, որ առաջ են գնացել եւ կարողացել ենք այդ լուրը հասցնել։ Ես պետք է ընդմիջեմ մեր զրույցը, որովհետեւ ունեմ գովազդային դաթար ազդարելու մշտական պարտականություն, ինչը անում եմ սիրով, որից հետո կվերադառնանք, որպեսզի շարունակենք իմ կարծիքով հետաքրքիր մեր զրույցը, մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, բացառան շարունակում է իր ընթացքը, ես հաճույքով շարունակում եմ զրուցել հասարակական քաղաքական գործիչ Էլեն Ասատրյանի հետ, ում հետ համագործակցությունը շատ սերտ է, ում հետ աշխատում ենք մեծ հաճույքով, Pan-Armenian-ի հաղորդավարները, լրագրողները, եւ նա անընդհատ ցանկալի հյուր է, մանավանդ վերջին այս ամիսների ընթացքում մեր ամենատարբեր եթերների ժամանակ, որովհետեւ կարողանում ես դու քո գիտելիքները շատ ճիշտ օգտագործել եւ կիսվել մեր հետ եւ մենք քեզնից լիքը բան ենք սովորում եւ նաեւ փոխանցում ենք մեր հեռուստադիտողներին։ Հիմա կարծես թե կամաց կյանքը ընկնում է իր բնականոն ընթացքի մեջ, սակայն կան բազմաթիվ դժգոհություններ մեր համայնքի առանձին ներկայացուցիչների կողմից, ինչու՞ չէ նաև ամերիկացիների, ամենատարբեր մեր համակարգացիների կողմից կապված այդ պարտադիր վակցինացման ուրեմն օրենքի հետ։ Գաղտնիք չէ, որ մեծ Լոս Անջելեսի ամենատարբեր քաղաքներում, ամենատարբեր հասարակական վայրեր, ռեստորաններ, ակումբներ մտնելուց առաջ ստուգում են եւ պահանջում են անպայման վակցինացված լինելու փաստաթուղթ։ Ոմանք դիմակայում են սրա հետ, ոմանք արդեն հաշտվել են եւ օրինապահ կերպով հետևում են հորդորներին եւ վակցինացվում են։ Ինչ ես կարծում, ինչպիսին է լինելու ապագան եւ ինչ խորհուրդ կտաս մեր համակարգացիներին եւ իհարկե մեր հայրենակիցներին։ Գիտեք, ամենաբարդ պահը պանդեմիկի եղել է սուտը, որ տարածվել է մանավանդ social media-ի մեջ։ Մենք ճիշտ է կարող է օրվա մեջ կատակով դա ասենք, որ բոլորը դարել են քաղաքագետ եւ դարել են scientist եւ դարել են social justice-ի բան, բայց նայած ինչ թեմա է այդ օր քննարկվում, ես ինքս անձամբ հետևում եմ science-ին, ես ինքս բժիշկ չեմ հասկանում եւ ձև չեմ տալիս, որ հասկանում եմ, միայն կարող եմ ճիշտ source-երից information վերցնեմ, ցավոք սրտի մանավանդ social media-ով մարդիկ չեն կարդում ամբողջովին, օրինակ երբ որ օրենք է անցնում, այդ օրենքը ինչ է նշանակում, ինչպես գիտեք, օրենքի ամենամեծ մասը այն է տողատակին, փոքր այո, եւ սարքել այդ ամբողջ օրենքը ինչ որ մեկ հատ headline, որ մի շարքով կարող ես դա բացատրես, եւ օգտագործես դա, որ մարդիկ իրար դեմ դուրս գան այդ հարցերի շուրջ, իմ համար անընդունելի է եւ
ասեմ ես ինչպես գիտեք ես դեմոկրատական կուսակցության ընտրված անդամ եմ, բայց ունեմ շատ ընկերներ, որոնք Republican են, դա պատճառ չի, որ մարդկանց հետ ընկերություն չանես, մարդկանց չլսես եւ պատրաստ չլինես մարդկանց հետ աշխատելու։ Միակ բանը, որ կարող եմ այս պահին ասել, եթե մարդիկ actually 1 րոպե ժամանակ վերցնեն իրար հետ խոսեն, առանց կռվելու, առանց անպատվելու իրար, կհասկանան, որ օրվա վերջում մենք բոլորս նույն բանն ենք ուզում։ Ուզում ենք լինենք safe, ուզում ենք որ մեր երեխեքը love education ստանան, եւ որ healthcare-ի մասն ենք խոսում, պետք է մեկը չմտածի, եթե իրենք իր տունն է ծախելու, թե բիլն է մուծելու, առօրյա կյանքում մենք բոլորս նույն բանն ենք ուզում։ So ավելի համախումբ, հա, ճիշտ է, եւ մարդիկ իրար հետ խոսալով կարծում եմ մենք կարող ենք շատ ավելի հեշտորեն այս process-ը անցնենք։ Ինչ կապված է ռեստորաններին ստիպելը, ես դա իմ անձնական կարծիքն է, բայց նայած ինչ establishment է, ամեն ռեստորանտ չի, որ կարող այդ աշխատակազմը ունի, որ կարող է դա դնի իր process-ի մեջ։ Եթե դու ավելի մեծ ես եւ ունես մեկը, որ դրան դիմաց կանգնած է եւ ստուգում է, դա այդ պահին աշխատում է, բայց ամեն ռեստորան չի, որ այդպես է եւ այս պահին մանավանդ արդեն դժվարանում են աշխատող վարձելը, արդեն դժվարանում են այս պանդեմիկի տակից դուրս գալը, ավելի դժվարացնել որևէ մի փոքր բիզնեսի համար իմ համար անընդունելի է։ Ինչ կապված է vaccination-ներին, այնքան սուտեր է տարածվել vaccination-ի մասին, որ մարդկանց մեջ ես միշտ ասում եմ իմ բալկոնը ամենալավ տեղն է, որտեղ բալկոնից ինչ ասես թե համայնքից լսում եմ։ Շատ հայկական միջավայրում ես ապրում եւ շենքդ էլ շատ հայկական է։ Ասեմ, որ սիրում եմ ասեմ, որ Գլենդելի ամենա busy փողոցում եմ, փողոցի վրա եմ, overdeveloped։ Այն օր հարևաններից մեկը իր բալկոնում խոսում է, որ մարդիկ ունեն եւ vaccination-ից էին խոսում։ Հետո մեկ ասեց թե հիմա չեմ անում, մենք էլ ճիշտ բան արեցինք, թե չէ, այս vaccination-ից հետո սկսել եմ ձայներ ինչ որ լսել։ Right? Yes. That's մեկը սկսեց խոսել, մյուսը ասեց, բայց լսել եմ որ, ավելի դժվար է մարդիկ երեխա ունենում, եւ այսպես է որ լուրը տարածվում է, մեկը դառնում է 2, երկուսը դառնում է 10 եւ այս պահին ես ինքս անձամբ այնքան մարդ գիտեմ, որը հիվանդանոցում է։ Ես շատերին գիտեմ, ովքեր ինձ լուրջ դեմքի արտահայտությունով հարցնում են, արդյոք ես փորձել եմ մագնիս մոտեցնել թևից եւ արդյոք կարողացել եմ գտնել այն չիպը, որը ներարկիչի միջոցով ներարկել են ինձ։ Լուրջ դեմքի արտահայտությունով իմ համար շատ ցավալի է դա, որտեվ պրոպագանդան այնքան մեծ պետք է գնա եւ գնացել է որ դուք ինքներդ մարքեթինգի մեջ եք, գիտեք որ մեկը մի նույն բանը եթե տեսնի 5-ից 7 անգամ, ապա իր մտքի մեջ դա արդեն պատկերացեք որ արդեն 1.5 տարի է, օրը եթե մեկը Facebook քնի social media-ի վրա է, այդ algorithm-ների պատճառով, եթե ինքը մի հատ նյութ է նայե, ապա ամեն օր ինքը երևի մի 10-ից 100 անգամ նայած ինչքան է ինքը զբաղվում այդ կայքերում, նույն information է գալիս, երբ որ նոր որևէ մի pandemic-ի ժամանակ ամեն օր նոր բան է դուրս գալի, այնպես չի որ մեկը ձեզի առաջ խափեց, խափում էր, հիմա ինչ որ բան հայտնվեց, ոչ I mean that's what science is, չէ, ամեն օր նոր բան է դուրս գալի, ասում են okay, հիմա ստարին արեցինք, այս պահն ենք հասել, եւ ճիշտ information-ը տրվելը շատ ավելի դժվար է, որտեվ մարդկային psychology-ն ավելի հեշտությամբ գնում է այն կողմը։ Ես նաև ուզում եմ նկատենք, որ Միացյալ Նահանգներում պարտադիր լոկդաուն երբևիցե չեղավ
եւ ստիպողաբար համենայնդեպս Լոս Անջելեսի կոմսությունում եւ այն քաղաքներում, որտեղ մենք ենք ապրում եւ կենտրոնացած, փառք Աստծո մեզ այսպես պարտադրաբար ստիպողաբար տաներում չպահեցին, ինչպես դա եղավ ամենատարբեր երկրներում եւ Եվրոպայի մանավանդ ամենատարբեր քաղաքներում, եւ նաեւ ուզում նկատենք, որ հնարավորինս ավելի հեշտ ու թեթև մարդիկ կարողացան դիմակայել առաջին այդ խոճապային ամիսները եւ նաեւ բժիշկների համար եւ բոլոր մասնագետների համար էր դա նոր եւ խոճապային։ Ես կարծում եմ, որ մենք մասնավորապես Լոս Անջելեսը, Միացյալ Նահանգները պատվով կարողացան դիմակայել ու նաև նկատենք, որ այսօր շարունակում է Միացյալ Նահանգները մնալ այն երկրներից, որը չի պարտադրում երկիր մտնողների համար պարտադիր վակցինացիայի թուղթ, չնայած խոսակցություններ կան, որ դա եւս պետք է փոփոխվի, այնինչ արդեն արել է Եվրոպան։ Նաև ասում են, որ ես էլ հետևում եմ թվերին, ասում են, որ մահերի թիվը բավական պակասում է, ես կարծում եմ եւ հուսով եմ, որ դա երկրի ազգաբնակչության չափահաս բնակիչների թվով շատ վակցինացման հետ է կապված։ Այսօր շատ է խոսացվում նաև պարտադիր վակցինացիայի մասին պետական հիմնարկներում աշխատողների համար եւ դպրոցների եւ ամենատարբեր մեծ կորպորացիաների աշխատակիցների համար կա դիմադրություն։ Ինչպես է վերաբերում դրան եւ ինչ կասես։ Սա նոր բան չի եւ իմ համար զարմանալի է, որ մարդիկ, որոնք հենց տեղը ծնվել են, մեծացել են, հիմա ինչ որ հարց ունեն նույն բանի համար, որոնք իրենք միշտ արել են։ Սա նոր օրենք չի դուրս եկել, որ vaccination mandate-ը։ Ես ինքս անձամբ, երբ որ դպրոց եմ գնացել ստեղ, դպրոց գնալուց առաջ գնացել են list կար vaccination-ի ստիպված վերցրել եմ, հետո գնացել եմ դպրոց։ Հիմա նորից թե դա լինի, որտեղ մարդիկ տունն էին մնացել եւ ազատ էին, ժամանակ ունեին, կամ է social media-ի պատճառով, ինչ որ հիմա նոր բան է դուրս եկել, որ դու իրավունք չունես պարտադրես։ Դա ամեն մի եթե դու չես ուզում դա, ճիշտ առաջ դու չի կարող դպրոց գնալ, եթե այդ vaccination-ները չես ստացել։ So իմ համար դա իհարկե անձնական հարց է, բայց երբ որ effect է անում մարդկանց, ասեմ ընկերներից մեկը, որ ունի pancreatitis, գնացել է իրեն հիվանդանոցում վիզիտ անեմ։ Ինքը 6 օր բարկած էր այնտեղը, որը սենյակ չէին տվել, որտեղ սենյակ չկա։ Հա, մարդիկ, որոնք surgery կարիք ունեն, այս պահին նորից այնքան է բարձրացել թվերը, որ surgery-ն հիմա չեն տալի, որտեղ COVID-ի մարդիկ նորից շատացել են։ Ինձ համար եթե vaccination-ը ցույց է տալի, որ այդ տոկոսային հարաբերությունով դու հիվանդանոց չես ընկնում եւ ինքը դու վնաս չես տալիս մնացած համայնքին, ապա այդ ժամանակ թող լինի քո որոշումը, բայց երբ որ մեկը 6 օր բարկած է main area, որը իսկապես միջանցքում բարկած է եւ ինքը կամ մարդիկ, որ surgery կարիք ունեն եւ հիվանդանոցները ասում են, որ տեղ չկա, որ ես կարողանամ այդ surgery-ն անեմ, ապա կամ պետք է հիվանդանոցների համակարգը փոխվի, կամ պետք է ինչ-որ մի բան պարտադրվի, որ կանգնի է surgery, որ լինում է։ Ինքս անձամբ ու ամենացավալի մասը իմ համար այն է, որ վերջի 2 ամսվա ընթացքում դու գիտես, որ մարդիկ ամեն ինչի համար դիմում են, այնքան մարդ, որը vaccinate եղած չի եղել, մարդ իրենց տանիքի անդամը հիմա հիվանդանոցում է եւ իհարկե իրանք էլ չեն կարող գնան հիվանդանոց, որտեվ չի կարելի, կապնվում են եւ եթե մեկին հիվանդանոցում գիտեմ, որ գնա իրանց սիրած մարդուն նայի եւ այդ պահին ցավելի է, որտեվ գիտես, որ տոկոսային հարաբերությունով դա կարող էր չլիներ, հա։ Հենց գալուց առաջ մոտ ինգերներից մեկի տատիկա իր ամբողջ ընտանիքով նոր տեքստ արեց, որ տատիկը ընկավ հիվանդանոց։ Ունեմ 3 ուրիշ ընկերուհի, որը քերին, հոբարը ամբողջ ցեղով իրանք ու նրանք, որոնք vaccinate եղած են, okay են, ոչ մեկ հիվանդանոցում չի, ով որ vaccination չէր ստացել, իրանք են։
Փաստերը այդպես է ցույց տալիս, իսկ փաստերի հետ չես կարող վիճել։ Մենք շարունակենք մեր զրույցը գովազդային հերթական կարճ դադարից հետո մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, բացառան շարունակում է իր ընթացքը, ես հաճույքով շարունակում եմ զրուցել Էլենա Սատրյանի հետ։ Այս հատվածում մի փոքր ուզում շեղմենք պանդեմիկից եւ պանդեմիկի հետ կապված ամենատարբեր խնդիրներից, աջակցության ծրագրերի մասին խոսեցինք, դրանց մասին ինչ անել խոսենք կխոսվի։ Ուզում եմ մի փոքր խոսենք հայ քաղաքական գործիչների մասին եւ քո ներկայության մասին այդ քաղաքական գործիչների շարքում գաղտնիք չի որ մենք բարգասո այն համայնքներից ենք ովքեր ներկայացել են լավ, ճիշտ, հետաքրքիր, որակյալ գործիչներով մարդկանցով, ովքեր հետագայում դարձել են մինչև նահանգապետ։ Իհարկե շատ ավելի ցանկալի կլիներ, որ նրանց թիվը լիներ շատ, որովհետև մենք թվով շատ ենք եւ կարելի է ընդհանրել, որ ամենատարբեր բարձր պաշտոններում, ամենատարբեր քաղաքական ուրեմն էշելոններում կարելի էր պետք էր որ մենք տեսնեինք թվով շատ մեր հայրենակիցների, սակայն ունենք այն ինչ ունենք եւ քչի մեջ էլ կարծես թե որակ կա։ Սակայն արի նկատենք որ կին գործիչներ նրանց շարքերում կամ չկա կամ այնքան քիչ են որ մենք այսպես չենք էլ կարող հիշել կամ միանգամից հիշել չենք կարող։ Լսել եմ որ դու ուզում ես եւ ունես մտքեր եւ նաեւ քեզ հորդորում են քո ընկերները, ծանոթները, բարեկամները, որ ավելի լրջացնես քո հայտերը եւ ավելի լուրջ հայտ ներկայացնես քաղաքական ասպարեզում եւ նաեւ կան խոսակցություններ, լսել եմ որ հավակնում ես եւ մտադիր ես նաեւ քո տեխնիկությունը դնել Գլենդր քաղաքի քաղաքային խորհրդի ընտրություններում որպես խորհրդի անդամ։ Արդյոք ճիշտ խոսակցություններ են հասել ականջիս եւ ինչ գնահատական կտաս մեր դերի նշանակության մասին հայերի առհասարակ քաղաքական կյանքում Միացյալ Նահանգների։ Շատ հարցեր կար այդ միատիների շերտեր ունեն, փորձենք որտեղից սկսենք։ Հայերի դերից սկսենք, հետո կանանց մասին խոսենք, հետո վերջում հերքենք կամ հաստատենք լուրը։ Ասեմ այս ավելի մոտիկ տարիներում վերջի 20 տարին աշխատանք է տարվել, որպեսզի ունենանք հայ գործիչներ։ Դա սկսել է 99 թվին Ռաֆի Մանուկյանի առաջին ընտրապայքարից։ Այն ժամանակ ես ինքս 15 տարեկան էի, գնացել եմ առաջին անգամ կամավոր օգնել եմ, դրանից հետո Փակ Գրիգորյանն էր 2000 թվին որ փորձում State Assembly ընտրվեր եւ Ռաֆի Մանուկյանը, Ադրին Նազարյանը, Արտաշես Քասախյանը, մենք բոլորս այն ժամանակվանից խումբ ենք եղել։ Ես իհարկե իրենք գնացին ընտրված ճանապարհով, ես հայդատի հանձնախմբի մեջ էի, բայց հասկանալով կարևորությունը, որ մենք պետք է ունենանք ամեն գրասենյակում հայ աշխատող եւ եթե մեր երիտասարդությանը ճիշտ չպատրաստենք, թե դա լինի ընտրությունները ինչպես վարեն եւ լինեն նրանք, որոնք վարում են ընտրությունները, թե լինի ընտրված տարբեր մարմինների ղեկավարներ, ստեղծեցինք ավեստի ծրագրեր, որը մեր երիտասարդությանը այդ առիթ տալիս է։ Ինչ որ կապված է կանանց հետ, կարող եմ ասեմ ցավոք սրտի, որ շատ ժամանակ գտնում եմ ինձ միայն կինը բոլոր սենյակներում տարիների ընթացքում հենց այդ ծրագրերի պատճառով ունենք շատ մեծ խումբ հայ կանայք տարիքով մի քիչ ավելի ինձանից երևի 10 տարի փոքր 8-ից 10 տարի փոքր որը այդ ժամանակ ինտերնետ եղել հիմա professional են որոնք կարողություն ունեն եւ նայած որ դեպքում է իրենք ներկայ են բայց ասեմ որ ինչքան պաշտոնս բարձրացել է ինչքան strategic ժողով է միշտ գտել եմ ինձ թաքցնելու բան չկա, որ միշտ միակ կինն եմ եղել ու միշտ կատակով էլ ասել եմ, որ մի օր գալու է, ես գիրք եմ գրելու, գրքի հայրը լինելու է, it's okay, she's one of the boys, ոչինչ ինքը տղեկից մեկն է, որտեվ ամեն անգամ, որ մտել եմ այդ սենյակ, իհարկե այդ ժողովներին,
միշտ եղել է մեկը, որի հետ մոտիկ եմ, ասել է, եթե մարդիկ կային, որ չեն ճանաչում, որպեսզի հանգիստ լինեն, ասել են, տղեկից մեկն է, հանգիստ այդ ինչ որ հարց պետք է լուծվի, որը ես չեմ կարծում վատ մտքով է արված կամ որ նա, բայց դա reality-ն է, եւ երբ որ ես երբեք տղամարդկանց հետ աշխատելու հետ պրոբլեմ չեմ ունեցել, իմ մենթորները եղել են բոլորը տղամարդիկ եւ չեմ ուզել որ մյուս սերունդը ունենա այդ նույն պրոբլեմը ինչ որ ես եմ ունեցել, որովհետեւ ինչքան էլ դու կարող ես մոտիկ լինես եւ ունենաս մենթորներ, կարծում եմ կնոջ համար տեսնել մի ուրիշ կին, որը կարողացել է հասնել դրան, շատ մեծ կարեւորություն է եւ հարաբերություններ տարբեր է։ Այդ նույն երիտասարդները, որոնք հիմա հենց իրավաբան են կամ որևէ մի տարբեր բաներում, միջև այսօր ինձի contact կանեն, թե գնում եմ raise-ի, կանայք չեն սովորացնում ինչպես negotiate անել salary-ի համար, չէ, եւ այդ mentorship-ը շատ տարբեր է, երբ որ դու այդ բանը support system-ը ունես, ավելի փոքր ժամանակ, երբ որ աշխատանքը վերջանում էր, ժամը լիներ 9-10, տղաները բոլորը իրանք իրար հետ հավաքվում էին, գնում էին դուրս, բայց քանի որ մենակ ես գնում էի տուն, չէ, այդ հարաբերությունը տեղ վերջանում էր եւ իրանց համար դա շարունակվում էր եւ այդ հարաբերությունը չի կարող նույնը լինի, երբ որ դու այդ աշխատանքից դուրս այդ հարաբերությունը ունես։ So հույսով եմ, որ դա իմ մասնակցությունը լինի, թե ուրիշ կանայք, որոնք public մանավանդ politics-ի մեջ են, կարող են օգնել եւ նրանք, որոնք հետաքրքրված են, իմանան, որ այդ support system-ը կա եւ շատ հանգստորեն կարող են դիմել, մենք ոնց որ մենք մեզ մենթոր արել, մարդիկ մեծ սիրով Որքան էլ որ մենք խոսում ենք որ Միացյալ Նահանգները աշխարհի ամենադեմոկրատական երկրներից մեկն է, եթե ոչ ամենադեմոկրատականը, այնուամենայնիվ ես անդադ հետաքրքիր բացահայտումներ եմ անում, օրինակ թվով նույն դատավորների թվով կանայք շատ զիջում են տղամարդկանց Միացյալ Նահանգներում եւ առաջին կին դատավորը Բարիս բունի մաստով վերջերս է ընտրվել Միացյալ Նահանգներում, այնպես որ դու քեզ այնքան էլ մենակ մի զգա, որովհետև դա փաստորեն ուրեմն համընդհանուր խնդիր եւ խնդրեմ է կանայք այնքան այլ ակտիվ չեն ներկայացված քաղաքական կյանքում երկրի նահանգների քաղաքների ելույթ ունած առանձին համայնքի առումով ես չեմ կարծում դա եւ տարիներ շարունակ այդպես է ընդունված եղել անգամ Միացյալ Նահանգներում որ դա տղամարդկանց աշխատանք է լինել դատավոր լինել քաղաքական գործիչ ինձ լուրը չէր հասել փոքր ժամանակվանից ինձ ասեցին որ ինչ ուզես կարող ես լինես եւ կարծում դա շատ մեծ տարբերություն է տալի ինչպես են մենք մեծացնում մեր աղջիկներին versus տղաներին ասեմ մի հատ reporter դուրս եկել սա միայն politics-ի մեջ չի չէ իհարկե որ այդ ստարտափները երբ որ նայում են investment-ի այն կազմակերպությունները որոնք ունեն միայն կին CEO կամ ստարտափը կիներ բաները միայն ստացել 8%-ն է դրա ստացել ամբողջովին investment-ները 8%։ Այսինքն չեն վստահում։ Այո, որտեղ ես ասեմ, ես ունեմ մի քանի client, ցավալի ստատիստիկա։ Մեկը, որը մի հատ միտք ուներ հենց այդ startup-ի միտք է, ունի այսքանի տարի է, նոր մեկը հայտնվել է, որ competitor է դարել, տղամարդ է, բանը չես կարող համեմատես պլատֆորմների իրենց ես չեմ ասում որտեվ իմ client-ն է չես կարող համեմատես տղամարդու սարքած app-ը 150 անգամ ավելի investment է ստացել քան թե այն կինը որը շատ ուժեղ like մտկերով աշխատասեր ճիշտ ներկայացնող իր product-ը որը ինքն է ստացել so ցավոք սրտի մի խոսքով դուք դեռ ճնշված եք ճնշվածը տարբեր ձևեր է չէ լինում
Բայց կա նաև հակառակ տեսակետ, որ Միացյալ Նահանգները կանաց երկիր է։ Վերջում բայց ստատիստիկի մեջ է դա։ Այո, ստատիստիկան հզոր բան է։ Եվ այս բաժնի վերջում խնդրում եմ հերքես եւ հաստատես լուրը, արդյոք կա մտադրություն եւ մտքեր ավելի լուրջ քաղաքականության մեջ մտնելու եւ արդյոք ուզում ես կա ցանկություն տեխնատությունը դնել։ Մտադրություն կա, կարծում եմ ճիշտ լրջորեն դիտարկում եմ դա։ Ես երբեք ծրագիր չեմ արել, որ ինչ-որ իմ համար պաշտոնը երբեք կարևոր չի եղել։ Իմ համար մարդը սարքում է այդ պաշտոնը, կարելի է առանց պաշտոնի էլ շատ աշխատանք տանի։ Ինչ որ տեսել եմ պանդեմիկի ժամանակ եւ տեսել եմ այս վերջի 5-ից 7 տարվա ընթացքում, դուք ինչպես գիտեք, ես Գլենդելի քաղաքային ակտիվիստ լինելով այդ աշխատանքը տարել եմ 20 տարի է արդեն եւ պանդեմիկի ժամանակ էր, որ արդեն հասավ այն պահը, որ այն ինչ որ օրինակ մենք սկզբում որ խոսում ենք, պետք է արվեր ընտրված անձնավորությունների կողմից, պետք է չարվեր Էլենի կողմից կամ Մարայի կողմից։ Այո։ Որովհետեւ նրանց ընտրել էին մարդիկ։ Այո, եւ ասեմ, բացի Արտաշես Քասախյանից չեմ տեսել մի ընտրված անձնավորություն քաղաքապետարանի խորհրդից, որը ժամանակ է տրամադրել ոչ թե միայն մեդիայի մեջ գոնե խոսա, այլ ինքը օգտագործի իր social media-ն, որ ասի գիտեք ժողովուրդ այս ծրագիրը գոյություն ունի։ Եվ իդեպ ծրագրերի առաջարկողներից մեկն էլ հենց իրենք են եղել, որովհետև իրենք են հաստատել շատ ու շատ ծրագրեր քաղաքային եւ հենց կարող էին իրենք առաջին դեմքով մեր հասարակությանը տեղեկացնել իրենց ընտրողներին են, որ ժողովուրդ, սիրելի ընտրողներ, մենք այսօր որոշեցինք, որ վաղվանից ներվելու են, ասենք, վարձավճարների պարտքերը եւ այդ մարտիկ միանգամից կտեղեկանային եւ իզուր ասենք չէին կատարի վճարումներ, ասենք թե եւ ես համաձայն եմ քո հետ, իհարկե որ նրանց կողմից մեծագույն պասիվություն կար։ Դա միայն պանդեմիկի հարցի չի, տարիների ընթացքում մանավանդ Գլենդելի քաղաքում շատ մեծ խնդրեմ կա permit-ների հետ կապված, թե դա լինի մարդը փորձում է տունը սարքի կամ renovation-անի։ Այդ դրա մասին ես ուզում եմ անպայման խոսենք, սակայն դա կանենք մյուս հատվածում, որտեղ էլի գովազդային դադարենք։ Փաստորեն մենք հաստատում ենք լուրը եւ փաստորեն դու դիտարկում ես, լրջորեն դիտարկում ես քո մասնակցությունը քաղաքային խորհրդի ապագա ընտրությունների ժամանակ։ Սա ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Գովազդային դադար, որից դու կվերադառնանք, որպեսզի շարունակենք այսօրվա մեր զրույցը, մնացեք մեզ հետ։ Մենք անակնկալ կերպով մոտեցանք եզրագծին եւ շատ արագ անցավ ժամանակը, որովհետեւ հետաքրքիր է ինչպես միշտ քո հետ զրուցել, լիքը սովորելու լսելու բան կա։ Ուղղակի եւս մեկ անգամ ֆիքսենք հաճելի լուրը, որը հենց առաջին դեմքով լսեցինք, դու որոշել ես հայտ ներկայացնել Գլենդելում քաղաքային խորհրդի ընտրությունների ժամանակ եւ դիտարկում ես քո տեխնատությունը դնելու հարցը։ Հուսով եմ ավելի վստահ, ավելի այսպես 100%-անոց կներկայացնես լուրը եւ այն կներկայացնենք մեր հեռուստադիտողներին։ Հիմա վերադառնանք քաղաքային այն ամենատարբեր խնդիրներին, որը առկա է Գլենդելում եւ այն սովորական է նաեւ Լոս Անջելեսի ամենատարբեր քաղաքներում, որովհետեւ մենք ամեն օր բախվում ենք նման խնդիրների հետ։ Վերջերս 2 օր առաջ ինձ զանգահարել էր ընկերս եւ ասում էր, որ իր ընկերուհին սննդի փոքրիկ ուրեմն օբյեկտ է փորձում բացել Գլենդելում եւ քանի որ քաղաքապետարանի ամենատարբեր աշխատակիցներ չեն աշխատում կամ աշխատում են on-line կամ կես են աշխատում, այդ աղջիկը վճարում է ինչ որ բաների համար, արդեն բնականաբար ռենտ է արել, բնականաբար վերցրել է, գնել է, ինվեստիցիա է արել եւ այլն, եւ չի կարողանում ամենաէլեմենտար վերջին այսպես permit-ները մի քանի, որը հաշված ժամերի կամ օրերի հարց է, ստանալ եւ սկսել նորմալ իր աշխատանքը։ Իդեպ շատ լավ խոհարար է, իդեպ շատ սպասված է, իդեպ լիքը մարդիկ ուզում են, որ նա բացվի եւ աշխատի։ Ինչու է այդպես եւ ինչ պետք է անեն մարդիկ, վերևում նստած մարդիկ, որ ի վերջո մենք հասարակ մահկանացուներս չլսենք because pandemic, because COVID արտահայտությունը, որովհետեւ ցանկացած ձախողման հետ առնչվող ամենալավագույն արդարացումը այս ամիսների ընթացքում because COVID-19-ն է։ Այս խնդրը եղել է COVID-ից առաջ, տարիներ շարունակ։
թե դա լինի փոքր բիզնեսների հետ կապված permit-ները, թե մարդիկ, որոնք փորձում են վերանորոգել իրենց տունը, ինչ որ permit-ա պետք կամ permit պետք չի, եւ ես իսկապես կարծում եմ, որ դա գալիս է իսկապես վերևից։ Հարաբերությունը քաղաքի աշխատողի եւ մեկը, որ փորձում է կամ բիզնես դնել կամ բնակիչը, պետք է լինի այնպես, որ այդ մարդը գնում է իր քաղաքապետարան եւ այդ մարդը վերաբերվում է իր բնակիչի հետ կամ small business owner-ի հետ այնպես, ոնց որ ինքը իր ընտանիքի հետ պետք է վերաբերվեր։ Եվ արը չեմ կարող քեզ քանակով ասեմ, ոչ թե ընկերներ են, ոչ թե բարեկամն են, այլ համայնքից մարդիկ, որ անընդհատ միշտ ինձի դիմում են, որ այս permit-ս մնացել է 2 տարիա չի շարժվում։ Եվ ամեն անգամ ես հետ եմ գնում քաղաքապետարանի, թե city manager-ն է, թե խորհրդի անդամ է, եւ շատ ժամանակ այդ հարցը լուծվում է, չէ՞։ Իմ խնդրեմը այն է, որ պետք չի որ ես մեջ մտնեմ, որ հարցը լուծվի, եւ պետք չի որ հասնի նրան, որ քաղաքապետարանի խորհրդի անդամը ամեն օր զբաղվի այս հարցերով։ Բայց խնդրեմը գալիս է աշխատակազմի ղեկավարներից, որտեղ բյուրոկրատական ապարատից, որը թվում է թե պետք է որ բյուրոկրատիա չլիներ այստեղ, բայց կա շատ խիստ եւ շատ խորը, շատ մեծ բյուրոկրատիա։ Բայց դա գալիս է խորհրդից, չէ՞։ Օրվա վերջում աշխատակազմը պատասխանում է խորհրդին, հետո սովորական աշխատողները, ամեն օրվա աշխատողները պատասխանում են իրենց ամեն department-ի մեծին։ Եթե այդ պահանջը շատ խիստ ձևով չի գալիս քո խորհրդի ընտրված անձնավորությունից, ապա աշխատողը շարունակում է անել այն ինչ որ անում է։ Ես սովորական իմ բիզնեսի վրա եմ նայում։ Եթե իմ աշխատողը, եթե ես standard ունեմ եւ պահանջ ունեմ իմ աշխատողից, եթե իմ աշխատողը չի անում, ապա ես իմ աշխատողին հանում եմ գործից։ Ասում դու ինձ չես ներկայացնում։ Սակայն կա տեսակետ, որ նման պաշտոններում քաղաքում, ասենք, քաղաքապետարանում ամենատարբեր աշխատանքի ընդունվելը, դա մի խողովակ է, որ եթե մտար քեզ այնտեղից հանել չեն կարող, դու այդպես պետք է շարունակես գնալ, որովհետև այնտեղ լույս կա եւ դեպի լույսը այսպես քայլես, այսինքն անգամ վերադասի համար ներքևի աշխատողին գործից հանելը չափազանց բարդ եւ դժվար աշխատանք է։ Դրա համար շատերը այսպես աչք են փակում, դե ասում են աշխատողին դժվար է հանել, բայց ճիշտ ձևի պահանջը դնելը շատ հեշտ է։ Եվ ես չեմ պատկերացնում մի situation, որ քո department-ի մեծը այդ ձևի պահանջներ ունի ու ինչ որ ամեն օրվա աշխատողը այնպես չի աշխատում։ Էլեն, ասում են, որ ամենաշատ սուտը հին ասացվածք է, ամենաշատ սուտը ասում են կարող ես լսել ընտրություններից առաջ եւ որսորդությունից հետո։ Հիմա հետաքրքիր է լսել ընտրությունից առաջ քո առաջնային ու մեծ խոստումը որն է լինելու, որ դու անդադ լսել ես եւ այդպես էլ մնացել է թերի եւ որն է, որ հաստատ դու չես ասի եւ որ խոստումն է, որ երբեք չես տա, հասկանալով, որ դա իրատեսական չի։ Ասեմ, որ մի հոգի երբեք մենակ չի կարող ամբողջ քաղաքը փոխել։ Նաեւ նույն պահին կարող եմ ասել, որ ունենք ընտրված անձնավորություններ, որոնք իրենց աշխատանքը անում են, բայց իրենք մենակ են։ Իմ խոստումը այսօր չի սկսել, այլ գալիս է իմ 20 տարվա աշխատանքի։ Ես դրա համար պայքարել եմ 20 տարի է։ Սոնես չի որ հիմա ընտրությունները եղավ, Էլենը վերկացավ այս հարցերի շուրջ։ Մենք 20 տարի այս հարցերի շուրջ խոսում ենք, նույն հարցերն են։ Կասեմ քեզի, որ հենց permitting-ի հարցով մի փոքր պահ կար 2009-ից 2011 թիվներ կարծեմ, երբ որ planning department-ի մեծը փոխվեց, մենք ստեղծեցինք ճիշտ հարաբերություն եւ նա ընդունեց սխալերը, որ կատարվում էր այդ permitting-ի department-ում եւ կամած դա փոխվեց, բայց դա շատ կարճ պահ էր, որտեղ ինքը հետո գնաց ուրիշ քաղաք սկսեց այնտեղ աշխատել, մենք կորցրեցինք եւ սկսեցինք 0-ից նորից։ Եվ իմ համար ես ինքս այն մարդն եմ եղել, որ տարիների ընթացքում միշտ ասել ենք, որ ոչ թե ընտրելն է միայն,
այլ ամենակարևոր աշխատանքը սկսվում է ընտրությունից հետո։ Այո։ Եվ տարիներ շարունակ մենք տեսել ենք այն մարդկանց, որոնք ընտրությունից առաջ եկել են, հայտնվում են, 4 տարի իրանցից չես լսում, հետո նորից 4 տարի հետո հայտնվում են կամ մանավանդ այս պահին ապրում ենք social media-ի բանով, առիթ գնալով եւ նկարվելով հարց չի լուծվում եւ դա կարծում եմ ոչ թե խոստումների վրա մարդ պետք է այդ որոշումը կազմի, այլ տեսնի այդ մարդու աշխատանքը։ Համաձայն եմ, սակայն ես կարծում եմ, որ Գլենդեյլում աշխատող ընտրված եւ չընտրված պաշտոնյաները, բոլոր այն մարդիկ, ովքեր Գլենդեյլում են, ունեն մի կարևորագույն միսիա նախ եւ առաջ անել հնարավորինս ամեն ինչ, որպեսզի հայ համայնքի Գլենդելաբնակների համար ստեղծվի այնպիսի պայմաններ, որ նրանք շարունակեն ապրել այն քաղաքում, որը շենացրել են տարիներ շարունակ իրենց ծնողները, երբեմն նաեւ իրենց տատիկները, պապիկները եւ չհեռանան այս քաղաքից, որովհետեւ դա շատ տխուր պատկեր կլինի, իսկ նման հոսք արդեն կա, որը ես ցավով եմ անընդհատ նկատում, դա աստված, որ դա հնարավորինս կանխվի եւ նաեւ կանխվի քո միջոցով։ Ձև կա անելու այդ օրինակ իրենք մի հատ ծրագիր են դրել affordable housing-ի հետ կապված, որը 2 տարի է հələ շինարարությունը չի սկսվել, բայց քանի որ այդ ծրագիրը գալիս է հենց City taxi կողմից, Measure S-ի կողմից, իրենք օրինակ կարող են ավելացնել այդ դրա վրա, որ միջև ուրիշ մեկին հասնի այդ տունը, այս տունը հասնում է նրանք, որոնք արդեն բնակվում են Գլենդեյլում եւ այսինքն նախապատվությունը տան հենց քաղաքի բնակիչներին նախ առաջ, հետո նոր դրսից։ Եվ այդ սա նորություն չէ, վերջի 8-ից 10 տարին է, որ մենք տեսնում ենք շատ մեծ հոսքով, հենց մեր համայնքից մարդիկ, որտեվ տան գները այնքան բարձր են, որ մարդիկ չեն կարողանում առնել, կամ վարձերը, որ տեղափոխվում են North Hollywood, Van Nuys եւ այդ տեղամասերը։ Ես քեզ ում շնորհակալություն հայտնել, որ գտար ժամանակ, եկար մասնակցեցիր այսօր մեր թողարկմանը, իհարկե Փանարամենյան հեռուստաընկերությունում դու միշտ սպասված հյուր ես, արդեն հյուրել չես, այսպես գալիս ես միշտ մշտական բնակչի իրավունքով, որովհետև անդադ հետաքրքիր լսել քեզ, ստանալ քո կողմից նոր տեղեկություններ, հաճելի համագործակցել քո նման մարդու հետ եւ ես ողջունում եմ այն քայլը, որի մասին այսպես դու դեռ մտածում ես ու ես հուսով եմ, որ դու կընդունես վերջնական որոշում եւ լուրջ հայտ կներկայացնես Գլենդեյլի քաղաքային խորհրդում որպես խորհրդի անդամ եւ ես էլ կարծում եմ, որ մենք հնարավորինս կաջակցենք քեզ մեր գիտելիքներով եւ ինչպես ասում են ձեռքը ձեռք է լվում, որովհետեւ շատ կարեւոր է ճիշտ համագործակցությունը, միայն ճիշտ մարդկանց, պրոֆեսիոնալների եւ ճիշտ մարդկանց համագործակցության արդյունքում է, որ հաղթահարվում են ամենատարբեր դժվարություններ։ Շնորհակալություն ժամանակի համար եւ շնորհակալություն առհասարակ քո այսպես ակտիվ գործունեության համար։ Շնորհակալություն։ Եվ իհարկե շնորհակալություն ձեզ հարգարժան հեռուստայտող, որովհետև դուք եք դիտում, լսում, նայում այսօրվա մեր զրույցը, ինձ հատկացած ժամանակը վաղուց արդեն սպառվել է, ձեզ պետք է հրաժեշտ տամ հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպման ակնկալիքով։ Ցտեսություն։